Նրանք գալու են, չգիտեմ կոնկրետ այս պահին կան թե չէ, բայց կապված ընթացակարգի հետ կարծում եմ իշնորությունից հետո է աձևը, որ իրանց ոնց որ հրավիրում են ներս, եթե չեմ սխալում։ Տեսեք, մենք երկար ժամանակ է արդեն ձեր հայրը կալանքի տակ է գտնվում, ինչու այս պահին հենց այդ 4 վարչապետների ներկայանալու անհրաժեշտությունը հայտ եկավ։ Չեմ կարող ասել։ Իստումա ուղղակի մարդիկ գնալով գիտեք, ես ընթացքում արդեն հասկանում եմ ինչքան աբսուրդ է այս ամեն ինչը, ինչքան անհեթեթ է ընդհանրապես մեղադրանքը, բայց դրանից ավելի շատ անհեթեթ է խափանման միջոց կալանքը տրված։ Ու որ նայում ենք նույն այսօր ինչ օր Շուշի ազատագրման օրը, մարդիկ 28 տարի առաջ ինչով են զբաղված, ինչեր են արել, ինչ կենսագրություն ունեն, ու ականատես ենք նում մի բանի, որ դատարանում ինչ որ կարան 2 հատ երիտասարդ դատախազ կանգնեն, ասեն այս մարդը կարող է փախնի, հասկանում եք, դա ինչ անհեթեթ է, դա պարզապես չլսված մի հատ անմարդկային սեփական պատմությունը չհարգող, չիմացող մարդկանց ինչ որ քայլա, իդեմս մեր երկրի ղեկավարության։ Պարոն Քոչյան, դուք ասում եք առաջ փախնի, բայց նաև դժոխ կողմի ներգրավվածությունների կողմից մտահոգություն է հնչում, որ Ռոբերտ Քոչյանը ազատության մեջ կարող է պարզապես ազդել դատական գործընթացի վրա։ Ու ի՞նչ, ինչ որ ապացույց կա դրան։ Քանի անգամ բազմից խոսացել ենք, որ հայրս լինելով նույն այս ամբողջ պրոցեսի ընթացքում գրեթե 5 ամիս ազատության մեջ ոչի բան չի արել, չի փորձել, նպատակ չի ունեցել, մի բան էլ երկրից դուրս է եղել ու հետավերադարձել։ Միջալոց հիմա շատ են խոսում, այն մարդիկ, ովքեր հետ չեն վերադառնում, ասում են, ինչի՞ չեն հետ վերադառնում, եթե ճիշտ լինեին, նա հետ կգային։ Դե այդ մարդիկ էլ ես ենթադրում եմ, որ տեսնելով նույն հորս այդ ինչա կատարվում, լսելով վարչապետի, ԱԱՊ-ի, ՀԿՑ-ի խոսակցությունները, որտեղ դատավորին ուղի հրահանգներ ագրնում, թե ինչ անեն, հորս ազատ արձակած դատավորի վրա այդ քրեական գործերը, ամբողջ դատարանները շրջափակելը, հասկանում եք, ես ամեն ինչ տեսնելով կամ նույն Արմեն Դանիելյանի այդ պահվածքը դատարանում, նույն Աննա Դանիբեկյանի այս անհեթեթ որոշումները, ես ամեն ինչ տեսնելով, չգիտեմ, մարդ կուզենա վերադառնա երկիր, էլի այս տարքի արդարադատության հետ բախվի։ Ամեն դեպքում ինչպիսի սպասելիքներ ունեք այսօրվա դատական իսկից։ Դե նայեք, ես ամեն ինչի ես թվեցի ինչեր է եղել, այդ ամեն ինչից հետո ինչպիսի սպասելիքներ պետք է ունենալ, ես չգիտեմ։ Շատ դժվար է պատկերացնել իհարկե այդ թղթի կտորի վրա ինչ պետք է գրի դատավորը, որովհետև կարծես էլ բան չի մնացել, որից իրանք կարչեն, կախվեն, բայց տեսնենք ինչ որ կգրեն, մի բան կանեն, էլի։ Մամուլը գրել էր, թե Սերժ Սարգսյանը այցելել է ձեր հայրիկին, նրանք զրուցել են։ Նրան բան չկա, իրանք էլ են ներկել, մենք էլ ենք ներկել։ Որևէ պատճառ չի ճամփորդել նախկին կամ ներկայիս, այցելել է ձեր հայրիկին տեղյակ։ Ոչ։ Նույնիսկ կներեք, նույնիսկ եղբայրս չկարողանում այցելել իրանից, չեմ պատկերացնում ուրիշ ինչ որ մեկը ոնց պետք է այցելի։ Հիվանդանոց է ձեր հայրիկը տեղափոխվել, կորոնավիրուսի հետ կապված խնդիր կար, թե ուրիշ ազդակ։ Չէ, ուրիշ խնդիր էր, ինքը ամիսներ առաջ փոքրիկ վիրահատություն ունեցել Իզմիրյան կենտրոնում, ինքը հետ վիրահատական ստուգման կարիք ուներ, որից հետո բժիշկները որոշել են, որ պետք է տեղափոխվի եւ ստացիոնար բուժում ստանա, դրա հետ կապված էր։ Չէ, մենք որպես խնամակալ կարողանում ենք հիմա այցելել։ Չէ, ես միշտ այցելություն ունեցել եմ, ես այցելության իրավունք ունեմ, բայց հիմա նաև որպես խնամակալ մենք կարողանում ենք ամեն օր տեսել ցել։ Դատական իստերիտալի ձեր։ Չէ, չտարածում, ասում եմ։ Ահա դեռ տեղեկություն չունեմ, ճիշտ որ ասեմ, բայց հաստատ գալու են լինելու։ Շնորհակալություն։